ցանկացած երկխոսություն բռնությունից ավելի քան լավ է, բայց օրինակ այդ հանդիպումների ընթացքում հնարավոր չէ ֆիլտրել այնպես, որ չգան Երևան մարդիկ, որոնք մի քանի տարի առաջ էկոակտիվիստի անվան Լավ բան եք ասում, լավ, հասկացա միտքը, կա այդպիսի տեսակետ։ Կա նաև ուրիշ տեսակետ, եկեք ես այդ տեսակետն էլ հնչեցնեմ, այսօր եւ այս պահին չենք գա միանշանակ ոնց որ բոլորիս համար ընդունելի գուցե ձևակերպման, բայց մտածենք էլի, օրինակ երեկոյան այդ մասին մտածենք։ Ուրիշ տեսակետ էլ կա, համաձայն որի էկոակտիվիստ թե ոչ, այնտեղ բոլորը մեզ ատել են։ Էկոակտիվիստ թե ոչ, մենք էլ ստեղ բոլորս իրանց բոլորին ենք ատել։ Ուրիշ բան էլ են ասում, ասում են դե այդքան էլ իրանք կապված են իշխանությունների հետ, այդքան էլ քաղաքահասարակություն չէ եւ այլն։ Հիմա այդ մարդիկ ներկայացնում են այդ հասարակությունը, մենք էլ ներկայացնում ենք մեր հասարակությունը։ Հիմա հռչակված ա գոնե, հանրահռչակված, որ ուզում ենք երկխոսենք։ Դե էդ էլ մի բան չի, չէ՞, ասել ուզում եմ երկխոսել, բայց այն մեկի հետ, իսկ այն մեկի հետ չեմ ուզում երկխոսել։ Վերջը նայել այդ հասարակության մասն է, մենք փորձում ենք, չէ՞, կամուրջը կառուցել։ Էլի չեմ պնդում ոչ մի բան, ասում եմ այդ տեսակետն էլ կա, եւ օբյեկտիվ է, եւ իմ համար շատ հասկանալի։ Այս տեսակետն էլ կա, եւ չեմ թաքցնի, այս տեսակետն էլ է իմ համար շատ հասկանալի։